Հայրը սիրում են նալ բերեն տուն, աղոթած փուշ բերեն տուն, ֆանտազիան էլ չգիտեն ոնց աշխատացնեն, աղոթած փուշ են բերում տուն։ Փուշը փուշ է, փուշի աղոթածը ո՞րն է։ Կարող է որ աղոթում եք, այդ սուր բաները վերանում են, մնալու է նույն փուշը, ծակող մի հատ բան է։ Մեր տունն է, ուրիշի աշկը ծակի, հա, ոնց են ասում։ Իրանց աշկը չկպնի մեզ, չգիտեմ ինչ ասես հորինում են հայերը։ Ուզում ես աշկը չկպնի, քիչ լոպազացի իրանց առաջ, չի կպնի։ Բերում են տուն, ինչ ասես բերում են տուն։ Կամ կրակի վրով թռնում են, հետո կրակն են բերում տուն, կամ կրակից մնացած մոխիրն են բերում տուն։ Իսրայելից չգիտեմ ինչ թելեր են բերում տուն։ Ես զարմանում եմ, աշկի ուլունք են բերում տուն, այդքան ասում ենք։ Ես չեմ հասկանում, մեր ազգը լավ, ախր թասիբի հարց է, Թուրքիայից մուսուլմանական մոլայի անեծք կարդացած աշկի ուլունքները տոննաներով առնում, բերում լցնում են Հայաստան։ Մեկը չկա ասի, այդ սահմանի վրա կանգնացնի, ասի մի արեք։ Էսի մեր ազգայինը չի, էսի մեր հետ կապ չունի, էսի մեր Աստծո հետ